Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուզում եք առաջինը հայտնենք։ Չէ, որևէ խնդիր չկա, դուք եք որոշում կարգը։ Չէ, եթե շտապում եք, խնդրեմ։ Հարգելի դատարան, առաջին հարցի վերաբերյալ փորձարկի միջնորդի մերժման դատական օրենսդրի սահմանադրական օրենքը ընդհանրապես դատավորի վրա անկողմնակալ լինելով նաև երևալու պարտականություն է դնում։ Ուրեմն անկեղծ հարց առաջացավ, երբ որ դատարանը դիտարկում էր, որոշեց իրավունքի չարաշահմամբ այս հարցը փակել ու չքննել ըստ էության փորձարկի միջնորդությունը։ Արդյոք անկողմնակալ է երևում այդ պահից սկսած, այն պահից սկսած, որ իմ գործընկերը բացահայտեց, նորմալ է, մենք որևէ խնդիր չենք տեսնում, որ դատավորը փաստաբանական գործունեության ընթացքում կարա կողմին, կարա իր հարազատին ներկայացնի, կարա տարբեր տեսակի գործեր լինեն, որտեղ նաև, այո, շատ նորմալ կլինի նաև, որ հարազատի գործով էմոցիոնալ որոշակի ֆոն առաջանա։ Հիմա, ասում ենք, այս պայմաններում դատարանը այլ իրավակարգավորման, այլ իմ կարծիքով, ես համաձայն չեմ իհարկե, այն իրավակարգավորումը, որ դուք բարձրաձայնեցիք դատարանի վիճելիս հարցին, փաստացի միջնորդությունը չքննեց ու չասեց հանրությանը, մեզ, որ ես անկողմնակալ եմ և չեք կարող ասել անկողմնակալ կարող եմ երևալ, որովհետև դա անաչառ դիտորդ է կորոշի, հիմա ձեր մերձավոր ազգականի հետ կապված հարց է եղել, էմոցիոնալ ֆոն պարունակող, որը երեք արտադրում փաստացի չի պարունակվել։ Այս հարցը կարծում եմ, հարգելի դատարան, շատ կարևոր է ու սա իմ կարծիքով այդ մեծ սեպ խրեց այս պահին, այս գործի ընդհանրապես։ Ես դատավոր Կարապետ Բաբելյանի անաչառության հարցի շուրջ։ Ինչ վերաբերում է մյուս մասով, միանամ եմ իմ գործընկերոջ դիրքորոշմանը, ինքնաշարժ չլինելու համար, հարգելի դատարան, ողջամիտ ժամկետում նաև 50 հարգելի հայցերի ներկայացուցիչ արտահայտված մտքերը, որ ողջամիտ հնարավոր ժամկետ տրամադրվի, եթե դատարանը գտավ, որ ոչ մի քրեական գործի քննության պայմաններում էլ պետք է շարունակվի, մենք այլընտրանք չունենք, հարգելի դատարան։ Ուղղակի պարտավոր ենք խաղալ այն կանոններով, որոնք դուք եք որոշում, որոնց մեծ մասի հետ մենք համաձայն չենք։ Մենք մտածում ենք, այո, որ Կարապետ Բաբելյանը անաչառություն կասում, հնարավորություններ կկա։ Դրա համար իմ գործընկերը ասաց, որ այս պայմաններում իմ համոզմունքը էլ ավելի խորացավ, որ չէ, այստեղ կարող է, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասել, հին հաշիվները մաքրելու հնարավորությունը։ Ամեն դեպքում իմ մոտ այդ կասկածները կան, կարծում եմ նաև անաչառ մարդկանց մոտ էլ կարող են այդ կասկածները լինել, որտեղ դուք ունեցել եք փաստացի Ռուբեն Հայրապետյանի հետ անձնական առնչություն։ Ինչի եմ ասում անձնական, իմ պրոֆեսիոնալ առնչություն չի, որտեղ ձեր հարազատի հետ կապված անձը է պատմաշրջանը։ Չի կարող անձը հարազատի հետ կապված գործով անձնական գործի քննությունը հետաձգելու պարոն Առաքյալի հետ կապակցությամբ։ Ավարտեցի ես։ Շնորհակալ եմ։ Բայց ձեր